Հայաստան ներմուծվող ու երկրից արտահանվող ամբողջ անասնագլխականակն այսուհետ պարտադիր կարանտինային ստուգում կանցնի, հատկապես Գեղարքունիքի ու Շիրակի մարզերը գլխականակով համարվում են մրցակիցներ, սակայն Գեղարքունիքում կարանտինային կենտրոն չկար։ Կենտանին վերելուց հետո սկզբից ջերմաչափում ենք, այրան նմուշը վերցնում ենք, դրանից հետո այրան նմուշը ուղարկում ենք լաբորատորիա, լաբորատորիայում մեր որոշում են, թե ինչ պատվաստումներա ինքը ստացել։ Եթե որևէ պատվաստում ինքը համապատասխան չի ստացել, մենք կազմակերպում ենք կենտրոնում։ Պարտադիր պահանջ է կենթանին կարանտինային կենտրոնում պետք է մնա 10 օր։ Գեղարքունիքում սա առաջին կենտրոնն է, որը սպասարկում է 10 համայնքի։ Մսի անվտանգ վաճառքի շղթայում կարանտին կենտրոնը համարվում է հիվանդությունների կանխման առաջին փուլը։ Այս կենտրոնները միանշանակ նպաստելու են երկրից մսի արտահանմանը, վստահ է սննդի անվտանգության տեսչական մարմնի ղեկավարը։ Քանի որ մենք ունենք ծրագիր ավելացնելու մանր երջերավոր կենտրոնների արտահանումը դեպի արաբական երկրներ, դեպի Իրաք, դեպի Իրան, մեզ այսպիսի կարանտին կետերը պարտադիր պետք են։ Ներքին շուկայում մսի անվտանգ վաճառքը կվերահսկեն սպանդանոցային մորթի միջոցով։ Ամբողջ Հայաստանին անհրաժեշտ է մինչև 70 սպանդանոց, այժմ 22-ը գործում են, եւս 25-ը կառուցվում։ Սպանդանոցային մորթը պարտադիր կդառնա հունվարից։ Հունվարի 15-ից մենք շուկայում ցույց չենք տալու այլևս ոչ սպանդանոցային ծակման մսի վաճառք։ Հիմա պարտադիր է, մենք քիչ-քիչ փորձում ենք օգնենք, որ միանգամից սանկցիաներ չկիրառենք։ Գեղարքունիքի մարզում 2 սպանդանոց է գործում, եւս 3-ը կառուցվում է։ Մարզի կենթանիների շուկան համարվում է երկրի մեծ ու կենտրոնացված շուկաներից մեկը, սակայն կենթանիների վաճառքն ըստ ՍԱՏՄ ղեկավարի անմխիթար վիճակում է։ Այժմ քննարկում են քաղաքակիրթ շուկա կառուցելու տարբերակները։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։ Նման օրինակ